Horizon și-a un acum așchat în căbare vzeț. Havacacan a învătat în paimana grică, azi mai chiar puțin a întâmplat ieșcărnării arta king, orțărina hararnării heștacan. Nistum când n-ar cvelu, emici ați gain ieftar ați așor geana în învătat în guțean harță. Ieftar ați dat tuțiună hapaca a întâmplat ieșcărnării a învătat în guțean vrea. Ai smasine a sfume, hapaca tarațat a horta gruțean meci. Hapaca arta king, orțărina hararnării nistim, vor huni sita sinterie un enalu Yerevanum, haestani arta king, orțărina harar ararat mirzoiani în haga huțeam, masnac celuie naev hapaca gâlhavor cartuhar Stanislav Zasa. Karen Demirciani anvan marzahamergain hamalirum, minciai terie unețel, havacacan, anvatangutian, paimanagri, cazmagherputian, hortaranakan, veha jovovi, hortinista. Antamier cărneri, hortaranerii, recavartneriți, bații, nistin masnac cere, naev, hapaka gâlhavor, cartuhar Stanislav Zasa, irani hortarani, patvira cuțiune. Nisti așhatan knerete sau gărțov, vochciunele cineastani hortarani nahagaha. Hapaka antamier cărneri, patvira knere, când narkeren harțeri la inșorgenac. Andra darțel, hamagorzacuțian, ugeniștere, nahanășoh, mișarc pastat. Մտքերեն փոխանակվել տարածաշրջանային եւ միջազգային օրակարգի հրատապարծերի շուրջ։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը իր ելույթում անդրադարձել է 2021-ից 22 թվականների ընթացքում ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության նախագահության առաջնայինությունների իրականացման ընթացքին։ Принимая председательство в организации в качестве приоритетов, ставилась задача актуализации механизмов кризисного реагирования. Կազմակերպության նախագահությունը ստանձնելով, որպես առաջնահերթություն խնդիր է դրվել արդիականացնել ճգնաժամային արձագանքման մոնիտորինգի ճգնաժամային իրավիճակների կանխատեսման եւ կանխարգելման մեխանիզմները։ Գոհնակությամբ ցանկանայի նշել, որ այս գերակայողություններով ձեռնարկվել են համապատասխան քայլեր։ Խոսքը ճգնաժամային արձագանքման մեխանիզմների մասին է։ Ինչպես գիտեք, այս տարվա սկզբին հաշվի առնելով Ղազախստանի նախագահ պարոն Տոկաևի հայտը, Հայաստանը որպես ՀԱՊԿ-ում նախագահող երկիր շտաբ խորհրդակցություններ նախաձեռնեց կազմակերպության երկրների ղեկավարների հետ, ինչի արդյունքում վարչապետ Փաշինյանը հայտարարեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղաղապահ զորակազմ ուղարկելու իր որոշման մասին։ Խաղաղապահ գործողության արդյունքները հավաստեցին կազմակերպության պատրաստակամությունը անդամ պետությունների անվտանգության մարտահրավերներին ու սպառնալիքներին հակազդելու ուղղությամբ ժամանակի միջոցներ ձեռնարկելու հարցում եւ ցուցադրեցին ՀԱՊԿ-ի դերը տարածաշրջանային կայուն ցան պահպանման գործում։ Մենք միշտ համարել ենք, որ ՀԱՊԿ-ի ճգնաժամային արձագանքման մեխանիզմները պետք է ճիշտ աշխատեն։ Մինչ այդ Հայաստանը մի վիճակում էր, երբ մենք սպասում էինք, որ մեխանիզմները կաշխատեն, բայց ցավոք դա տեղի չունեցավ։ Հայաստանը հատուկ ուշադրություն է դարձնում արտաքին քաղաքականության համակարգման խորացմանը եւ փոխադարձ աջակցությանը միջազգային եւ տարածաշրջանային հարցերի շուրջ համաձայնեցված մոտեցումների մշակման համար, որոնք շոշափում են ՀԱՊԿ-ի անդամ պետությունների շահերը։ Միանգամայն համոզված ենք, որ նման միասնությունը պետք է դրսևորվի կազմակերպության ցանկացած միութենական պետության նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության հաջորդ գերակայությունը ՀԱՊԿ զորքերի հետագա զարգացումն է, նպատակադրված խնդիրների կատարման, նրանց պատրաստակամության պահպանումը, հաշվի առնելով ՀԱՊԿ պատասխանատվության գոտու անմիջական մերձակայքում գտնվող տարածաշրջաններում ռազմաքաղաքական իրադրության դինամիկայի եւ փոփոխման կանխատեսումը։ Մենք նաեւ ջանքեր ենք գործադրում խորհրդարանական վեհաժողովի ինստիտուցիոնալ շարունակական զարգացման եւ ակտիվացման համար։ Այս համատեքստում կարևոր եւ ժամանակին եմ համարում ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի ովի կառուցվածքի կատարելագործման առաջարկը։ Պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետության նախագահությունն աստում է աշխարհի անվտանգության ճարտարապետության բարդ փոխակերպման ժամանակաշրջանում։ Մենք ականատես ենք, որ ՀԱՊԿ պատասխանատվության գոտում իրավիճակը լարված է եւ կազմակերպության անդամ պետությունները շարունակում են բախվել նոր մարտահրավերների ու սպառնալիքների։ Դաշնակցային պետությունների սահմանների ամբողջ պարագծով շարունակում է աճել կոնֆլիկտային ներուժը։ Բարդ եւ ծանր իրավիճակ է Տաջիկստանի եւ Աֆղանստանի սահմանին։ Հուսով ենք, որ հակամարտող երկրների միջև արկա խնդիրները լուծում կստանան դիվանագիտական ճանապարհով։ Լարված է մնում նաև իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Ցավոք, Ադրբեջանը շարունակում է բավականին ագրեսիվ քաղաքականություն վարել Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Մտահոգություն է առաջացնում ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտի։ Հուսով ենք, որ ռուսական խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչները, որոնք առանցքային դեր ունեն Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության ապահովման գործում, կվերականգնեն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության ստատուս քվոն։ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է 2020 թվականի նոյեմբերի 9-ի բոլոր պայմանավորվածությունների եւ պետությունների ղեկավարների հաջորդ Եռակողմ հայտարարությունների կատարմանը։ 44-օրյա պատերազմի հետևանքով ստեղծված մարդասիրական խնդիրների համատեքստում առաջնայինը հայ ռազմագերիների եւ Ադրբեջանում պահվող այլ քաղաքացիական անձանց անվերապահ եւ անապաղ վերադարձն է, ինչպես նաեւ հայկական կրոնական եւ մշակութային ժառանգության պահպանումը ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում։ Սիրելի գործընկերներ, ուզում եմ մեկ անգամ եւս ընդգծել, որ Լեռնային
Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարածքային վեճ չէ, դա Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց հայրենիքում անվտանգ ապրելու իրավունքի հարցն է։ Կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խաղաղ գործընթացի առաջմղման գործում հարանցքային դեր պետք է խաղա ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահությունը, և նույն ժամանակ կոչ են կանում Ադրբեջանի ղեկավարությանը չխախտել իրենց ռազմատենչ և ծավալապաշտական հրետորաբանությամբ Հարավային Կովկասում կայունության և խաղաղության ապահովման ուղված քայլերը։ Հայաստանը հավատարիմ է տարածաշրջանում խաղաղության և բարեկեցության հաստատմանը և բազմիցս արձանագրել է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցություններ սկսելու պատրաստակամությունը։ Համապարփակ խաղաղության հասնելու համար մենք օրակարգը լրացրեցինք մեր առաջարկություններով և հանձնեցինք ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներին։ Ամփոփ խոսքս ցանկանում եմ նշել, որ որքան էլ արդիական լինեն Հայաստանի կողմից ընչացված կազմակերպության զարգացման առաջնահերթությունները, արդյունքների կարելի է հասնել միայն հավաքական անվտանգության համակարգի հետագա ամրապնդմանն ուղված համատեղ ջանքերի, կառուցողական և արդյունավետ համագործակցության ու կազմակերպության անդամ պետությունների միջև դաշնակցային հարաբերությունների դինամիկ զարգացման շնորհիվ։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հեռավար հանդիպում է ունեցել Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահներ Ֆրենկ Փալոունի և Ջեկի Սպիրի հետ։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանությունը հայտնում է, որ դեսպան Մակունցը ներկայացրել է Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային խաղաղության և կայունության հաստատման վերաբերյալ, ինչպես նաև կոնգրեսականների ուշադրությունն է հրավիրել Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմի խախտման փորձերին և ապակառուցողական ու ռազմատենչ հայտարարություններին։ Այդ համատեքստում դեսպան Մակունցը կարևորել է ԵԱՀԿ Միսկի խմբի ջանքերը աջակցելու խաղաղության օրակարգի առաջմղմանը։ Միացյալ Նահանգների նախագահի հազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը հանդիպել է Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին կապերի բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևի հետ, տեղեկացնում են Սպիտակ տնից։ Սալիվանը հայտնել է Միացյալ Նահանգների հանձնառությունը Հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության, անվտանգությանը և բարգավաճմանը։ Նա բարձր է գնահատել Ադրբեջանի և Հայաստանի միջև դիվանագիտական զգալի և պատմական ջանքերը ուղղված կայուն խաղաղության հաստատմանը, նշված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների նախագահի խորհրդականը նաև աջակցություն է հայտնել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի բանակցություններին։ Սալիվանը Միացյալ Նահանգների անունից պատրաստակամություն է հայտնել սերտորեն համագործակցելու և աջակցելու գործընթացում առաջընթացին տարբեր միջոցներով, այդ թվում որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ։ 2021 թվականի ընդհանուր առմամբ բուժօգնություն է ստացել 89,889 մարդ։ Կորոնավիրուսային համավարակի հետ կապված ծախսվել է 35 միլիարդ 251 միլիոն դրամ։ Այս մասին հայտարարել է Անահիտ Ավանեսյանը 2021 թվականի պետական բյուջեի կատարման մասին հաշվետվությունը խորհրդարանին ներկայացնելիս։ Նա հայտնել է, որ հիվանդության տարածման պիկ շրջանում օրական մինչև 20,000 պատվաստում է իրականացվել։ Հաշվետվությունից հետո պատգամավորները հարցեր են տվել նախարարին։ Պատգամավորներից մեկը, նկատելով, որ պետպատվերի շրջանակում քվոտաները վերջացել են և ստացվում է, որ սոցիալապես անապահով կամ հաշմանդամության կարգ ունեցող անձանց բուժ սպասարկումը դառնալու է վճարովի, հետաքրքրվել է ավելացման հնարավորություններով։ Մենք տարվա առաջին եռամսյակի արդյունքում իրականացնելով հետազոտություն մեր իրականացրած տեմպերի մասով արել ենք կանխատեսում տարվա դիմելության հետ կապված։ Եվ այո, մենք ունենք դիմելության աճ։ Պետք է ասեմ, որ դա պայմանավորված է COVID-ով, COVID-ի արդյունքում մենք ընդհանուր առմամբ ունենք հիվանդացության աճ։ Եվ սա համադրելի է ամբողջ աշխարհի հետ, բոլոր երկրներում էլ մենք ակտիվ համագործակցության մեջ ենք, ունենք ուրեմն դիմելության աճ։ Եվ երկրորդը իհարկե պատերազմական և հետպատերազմական ընթացքով, որը նաև հանգեցնում է լրացուցիչ առողջապահական կարիքների։ Ուրեմն արված կանխատեսման համաձայն մենք դիմել ենք կառավարությանը, և կառավարությունը արդեն իսկ այս 5-7 օրը կառավարության նիստով կհաստատի հավելյալ 5.2 միլիարդ դրամի հատկացում առողջապահական նախարարությանը, որի արդյունքում մենք բոլոր ծրագրերի այն ծրագրերի մասով, որտեղ ունենք գերակատարումներ, ուրեմն կլրացվի հավելյալ միջոցներով, և մեր քաղաքացիները կշարունակեն օգտվելով պետական պատվերի շրջանակներում։ Բայց գիտեք, ընդհանուր կոնտեքստում իհարկե պետք է նշեմ, որ ընդհանուր առմամբ հերթագրման համակարգը
պետք է պահպանվի եւ դա առողջապահական կայուն համակարգ ունենալու կարևոր բաղադրիչ մասերից է։ Այո, բոլոր երկրներում էլ, որոնք ունեն, չգիտեմ, Շվեյցարիա, Գերմանիա, ԱՄՆ հերթագրման համակարգերը գործում են, եւ քաղաքացին, եթե չունի անհետաձգելի բժշկական օգնության կարիք, այո, պետք է հերթագրվի եւ իր օգնությունը ստանա ըստ այսպես առաջնահերթության կարգով։ Բայց ինչպես նշեցի, մեր կողմից լրացուցիչ ֆինանսական միջոցներ են հատկացվել, որպեսզի այդ հերթագրումները հնարավորինս կարճ ժամկետներ տևեն։ Արձագանք ունեք, համաձայն։ Ճիշտ ասած, այդ հաշվարկների մեջ այս տարի մենք գիտենք, որ COVID-ը ավելի նվազ է, ավելի պակաս է, բայց շուտ վերջացավ էլի, հիմա մյուս տարվա համար դուք երևի կնախատեսեք այս իրավիճակը, որպեսզի այս իրավիճակում չհայտնվենք, որովհետև արդեն ապրիլին, եթե չեմ սխալվում, ապրիլիս մենք պետ պատվերի խնդիր ունեինք, ու առաջին եռացյակում մենք տարվա պլանը կատարել էինք, ու հիմա ասացիս իմաստը կանում է նրանում, որ քաղաքացիների թեկուս հերթագրում չի իրականացվում, քանի որ պետ պատվերը վերջացած է, իսկ ինչ է կարծում, այդ 5.2 միլիարդը կբավարարվի մինչև դեկտեմբեր մեր քաղաքացիների բուժսպասարկման համար։ Շնորհակալություն։ Տեսեք, մի փոքր այստեղ բան ունենք ճիշտ ներկայացման առումով։ Նայեք, մենք ունենք համամասնություններ, տարեկան մեր բյուջեի համամասնություններ, եւ բժշկական կենտրոնները գործում են ըստ այդ համամասնությունների շրջանակներում։ 5.2 միլիարդը իհարկե, ուրեմն այս շաբաթ մենք արդեն կստանանք եւ կսկսենք բաշխման աշխատանքները, բայց ընդհանուր առմամբ մեր տարեկան հավելյալ միջոցների կարիքը, որ մենք ներկայացրել ենք, 11 միլիարդ դրամի շրջանակներում է։ Դա ցույց է տալիս մեր կանխատեսումները, եւ կառավարությունը բոլոր ջանքերը ներդնելու է ապահովելու կարիք ունեցող քաղաքացիների բժշկական օգնությունը։ Հայաստանում մեկնարկել են միասնական քննությունները։ Այսօր դիմորդները քննություն են հանձնել կենսաբանություն և աշխարհագրություն առարկաներից։ Գնահատման և թեստավորման կենտրոնից հայտնում են, որ Հայաստանում գործում է 15 քննական կենտրոն, որոնցից 11-ը մարզերում և 4-ը Երևանում։ Երևանում կենսաբանության քննությունը հանձնողների թիվը կազմում է 503, աշխարհագրությանը 20։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է, որ քննություն պետք է հանձներ 1762 դիմորդ, որոնցից 127-ը աշխարհագրություն, 1635-ը կենսաբանություն։ Քննությունը տևել է 3 ժամ։ Գնահատման և թեստավորման կենտրոնը նաև հայտնում է, որ գնահատականները հրապարակվելու են քննությունը հանձնելու 5-րդ օրը, իսկ գնահատականը բողոքարկել կարելի է դրա հաջորդ օրը ժամը մինչև 18-ը։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 104-րդ օրն է։ Ռուսական ուժերը շարունակում են գրոհել ուկրաինացիների դիրքերը Սևերոդոնեցկում և Բախմուտում։ Ըստ Ուկրաինայի գլխավոր շտաբի, Սումիի շրջանում ուկրաինական ստորաբաժանումների ականանետային գնդակոծությունը իրականացվել է Ռուսաստանի տարածքից։ Ակտիվ ռազմական գործողությունները չեն դադարում Ուկրաինայի արևելքում։ Ռուսական ուժերի հիմնական ջանքերը կենտրոնացած են Սևերոդոնեցկի և Բախմուտի նկատմամբ վերահսկողություն սահմանելու վրա։ Մարտերը շարունակվում են։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան կենտրոնը խոստովանել է, որ փողոցային մարտերի պայմաններում դժվար է հասկանալ, թե որ կողմը քաղաքի որ հատվածն է վերահսկում։ Դոնեցկի ուղղության բացի հրետանային գնդակոծությունից հակառակորդը հասցրել է ավիահարվածներ ինքնաթիռներից և ուղաթիռներից։ Սևերսկի և Լիմանի ուղություններում հակառակորդը ակտիվ գործողությունների չի դիմել։ Սումիի շրջանում ուկրաինական ստորաբաժանումների ականանետային գնդակոծությունը իրականացվել է Ռուսաստանի Դաշնության տարածքից։ Խարկովի ուղությամբ ռուսական բանակը իր ուժերը կենտրոնացնում է նախկինում զբաղեցրած դիրքերը պահելու վրա։ Մեր ստորաբաժանումների դիրքերը ճշտելու և հրետանային կրակը կարգավորելու նպատակով ռուսական ուժերը անօթաչու թռչող սարքերի կիրառմամբ իրականացնում են օթային հետախուզություն։ Ուկրաինական կողմը նաև հայտարարել է, որ նախորդ օրվա ընթացքում ուկրաինական ուժերը Դոնեցկի և Լուգանսկի ուղություններում հետ են մղել հակառակորդի 10 հարձակում։ Ոչնչացվել է 1 տանկ, 3 հրետանային համակարգ, 3 միավոր զրահատեխնիկա և զինամթերքի 2 պահեստ։ Ուկրաինային հասցված հարվածների մասին նոր տեղեկություններ է հաղորդել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։
Ռուսական կողմը կադրեր է հրապարակել, որտեղ արձանագրված է Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության ընթացքում ինքնագնաց հրետանային կայանքների աշխատանքը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանի առաջին արբանյակը կապ է հաստատել երկրի հետ, ենթահամակարգերն աշխատում են անխափան։ Ինչպես տեղեկացնում են Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից, Ատլանտիս ընկերությունը հայտարարություն է տարածել։ Մենք կաջակցենք Հայաստանի կառավարությանը աշխատատեղերի, մասնագետների և արտադրանքի ստեղծման որոշումներում։ Այս մասին նշվում է իսպանական ընկերության հայտարարության տեքստում։ Ըստ ցեկույցի, հաջող մեկնարկից հետո Հայաստանի առաջին արբանյակը, Armsat-1-ը, լավ կարգավիճակում է և պատրաստ է հանրային ծառայություն իրականացնել, ուղարկելով գործունակ տվյալներ առնվազն գալիք 4 տարիների ընթացքում։ Տիեզերական այս նախագծի մանրամասներն ու առաջին արդյունքները հանրությանը կներկայացվեն Երևանում կայանալիք Ստարմուս գիտական համաժողովում, որտեղ մասնակցություն կունենան Նոբելյան 9 մրցանակակիրներ, ներկայացնելով առաջիկա տարիների գիտական ամենաառաջադեմ մոտեցումները։ Այս ժամին այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։